Երևանն է խոսում, դուք լսում եք Հայաստանի հանրային ռադիոյի առաջին ալիքը։ Հաջողության նոտան է մեկնարկում հանրային ռադիոյի ուղիղ եթերում, ձեզ հետ Տիգրան Հարությունյանն է, և բնականաբար մեր մշտական լսարանը անհամբերությամբ սպասում է, որպեսզի ես ներկայացնեմ այսօրվա մեր հյուրին, ով է իմ այսօրվա հյուրը։ Փորձեմ այսպես մոտենալ, բնականաբար նախ ասեմ, որ իմ հյուրի պատանեկության տարիները ամիջականորեն կապ է ունեցել հանրային ռադիոյի հետ, նա մանկապատանեկան խմբագրությունում է աշխատել, զբաղվել է ստեղծագործական աշխատանքով, նաև հաճախել է Դաշնամուրի, և այ այստեղից կարծես թե պիտի բոլորը սպասեն, որ ես հիմա անցում կկատարեմ դեպի որևէ մասնագիտության այսպես ստեղծագործական աշխատանքի հետ, բայց ոչ, իմ այսօրվա հյուրը փաստաբան է, Հայաստանի Փաստաբանների Պալատի անդամ Միքայել Ահարոնյանին սիրով ուզում եմ ողջունել։ Բարի գալուստ, բարի գալուստ հանրային ռադիոյի ուղիղ եթեր, և բնականաբար առաջին հարցս, որ այդ ինչու ստեղծագործական աշխատանքը, որ սկսվել էր հանրային ռադիոյից պատանեկան տարիներից, չշարունակվեց հետո դեպի բուհ։ Չշարունակվեց դեպի բուհ, չգիտեմ ինչու, բայց այնուամենայնիվ ես մինչև այսօր էլ ստեղծագործական աշխատանքով զբաղվում եմ, երբեմն գրում եմ, նաև համագործակցության հնարավորություններ են ստեղծված ֆիլմարտադրող ընկերությունների հետ, որտեղ նաև հեղինակային իրավունքների հետ կապված խնդիրներն, այսինքն իրավագիտությունը անպայման փաստաբանությունը օգնում է այս առումով, և ես արվեստի մեջ եմ էլի, դրա շրջանակներում եմ գործում։ Մենք քիչ անց կփորձենք հասկանալ, հա, առասարակ այ ինչքանով իր հետ կապ ունի փաստաբանությունը և ստեղծագործական աշխատանքը, ինչ այսպես կապ կա, հասկանանք այ իրավագիտության ֆակուլտետի ընտրությունը արդեն դպրոցից հետո, ինչով էր պայմանավորված և որտեղից այդ հակումը դեպի իրավաբանություն։ Ճիշտ ասած, ես դեռ մանկուց սիրել եմ իրավագիտությունը։ Բնավորությամբ ես եղել եմ միշտ իրավապաշտպան։ Ասացիք ծնողները կապ չեն ունեցել բոլորը։ Ծնողները բացարձակ կապ չեն ունեցել, այրս մաթեմատիկայի գծով է հայրս մանկավարժության, և բացարձակ իրենք ընտրության ազատություն են ինձ տվել ամբողջությամբ, և ընտրությունը իմն է։ Կար այդ ժամանակ պատկերացում առհասարակ ոլորտի մասին, և այ գնամ այդ ոլորտ։ Հոգեբանական պատկերացում, իգուցե կար։ Ինչ եմ աշխատելու, ինչ եմ անելու այնտեղ։ Այն ժամանակ երևի թե մանկության տարիներին ես ցանկանում էի դառնալ դատավոր։ Այդ կերպարը ինձ հետաքրքրել էր մանկության տարիներին։ Հա, պատասխանը ասես համազգեստը։ Այո, այո, պատմությունը եւ այլն։ Եվ ինչ եղավ։ Քանի որ մանկության տարիներին միշտ ես եղել եմ պաշտպանի դերում։ Բակային կրկների ժամանակ, հա։ Այո, միշտ պաշտպանի դերում եւ ես միշտ պաշտպանել եմ անկախ բոլոր հանգամանքներից, անգամ եթե իմ ընկերը սխալ է եղել, ես միշտ պաշտպանել եմ։ Եվ դա դարձավ նաև բնավորություն, հետագայում նաև մասնագիտություն։ Բայց միևնույնն է, դա մեծ հաշվով անշնորհակալ գործ է լինել, հա, երկու կողմերի միջև։ Միևնույնն է, ձեր որոշումը չի գոհացնելու կողմերից մեկին այնուամենայնիվ։ Կյանքում միշտ այդպես է։ Եվ արդյոք հաջողվում է այ զատել ճիշտը սխալից։ Դժվարությամբ, բայց այո։ Դա եւս շատ դժվար գործընթաց է, որը պահանջում է ինչ։ Այստեղ գիտելիք, էներգիա, գիտելիք, այո, եւ էներգիա, եւ հասկացված լինել եւ հասկացնել, դրանք շատ կարեւոր հատկանիշներ են։ Իսկ եթե չի հաջողվում ինչ որ բան տեղ հասցնել, ի վերջո ինչ որ ձևով հաջողվում է, գիտեք, եթե դու իսկապես պայքարում ես, եթե դու գիտես դու ինքդ ճիշտ ես, որևէ փուլում անպայման հաղթում ես։ Այստեղ մեկ այլ հարց է ցակում, այ արժե արդյոք գնալ այդ պայքարի ճանապարհով մեր օրերում։ Դե պարզապես, հա, վիճեցին, ի վերջո կհաշտվեն։ Գիտեք, ես չմիջամտեմ, ես կարծում եմ։ Մարդը բնավորությամբ պետք է այդպեսին լինի, ինքը պետք է պատրաստ լինի դրան։ Փաստաբանությունը բավականին բարդ աշխարհ է, իրավաբանությունը բարդ աշխարհ է։ Ամեն մարդ իր բնավորությամբ չի կարող, կարծում եմ, իրավաբան կամ փաստաբան լինել առավել եւս։ Որոշումը ձերն էր այ ընտրել, հա, հայ-ռուսական համալսարանի իրավագիտության ֆակուլտետը։ Այո, ընտրությունը պայմանավորված էր նրանով, որ դասախոսական կազմը ինձ բավական հետաքրքրեց։ Հասցրել էիք ծանոթանալ։ Հասցրել էի ծանոթանալ, այո, որովհետև դասախոսական կազմը հիմնականում համալրված էր իրավաբան գիտնականներով, բարձր դատարանի դատավորներ են հիմնականում դասախոսում, և պրակտիկան և տեսությունը զուգահեռ ուսանողը փորձում է սովորել, որը շատ-շատ կարևոր է այսօր։ Ես հիմա լսում եմ այդ ձեր ձայն ականջակալներով, հա, եթերային, և մտածում եմ, որ ինչու ոչ, այ գուցե այսօր դուք եւս կլինեիք մեր գոլեգան այստեղ հանրային ռադիոյում, դժվար չէր բաժանվել այ խոսափողի ծաղավարից, ի վերջո ունեցել եք հնարավորություն եթերում աշխատելու, մանկապատանեկան։ Այո, անգամ ես ասեմ,
եղել են դեպքեր, երբ որ ուղիղ եթերում եմ ես հանդես եղել։ Եվ այդ համս գալուց հետո եթերի, հա, հայտնիության ի վերջո, ինչու ոչ այդ տարիներին։ Գիտեք, մանկական տարիներին դա արկածախնդիր զբաղվումք էր երևի, շատ հետաքրքիր։ Առաջին անգամ, երբ որ ես եկա ռադիո, դա շատ պատահական ստացվեց։ Եվ հենց այդ օրը ընկեր Կարինեն մեր, Կարինե Գևորքյանը, որ կարծում եմ հիմա էլ, չէ՞։ Այո, այո, ամբողջ ռադիոյի մանկապատանեկան խմբագրության ղեկավարն է եւ նաեւ Արևիկ ռադիոյի ղեկավարն է։ Եվ այդ օրը հենց կար ձայնագրություն։ Այն ժամանակ ես փոքր եմ եւ հիշում եմ կասետներով էր ձայնագրությունը, լենտերով էր ձայնագրությունը եւ ամեն անգամ երբ որ ինչ-որ բան շփոթում ենք, իսկ մենք երեխաներ ենք եւ հաստատ սահուն չենք կարող խոսել միանգամից։ Կտրում էին ժապավենը եւ կպցնում էին։ Կտրում էին եւ նորից, այո։ Այո, ահա։ Եվ մի քանի անգամից ստացվեց, բայց առաջին փորձը հաջող էր, ես ցեզ ասեմ։ Հաջորդ օրը առավոտյան արդեն եթերն էր։ Այն ժամանակ եթերը հեռարձակվում Արեք ծրագիրը մանկապատանեկան։ Կարծեմ 7:30, եթե չեմ սխալվում։ 8:30։ Կամ հետո դպրոցի հետ փոխում էին ժամը։ Դպրոցի հետ դպրոցով էր պայմանավորված, այո։ Եվ սկսվեց այդ տեղից։ Ափսոս չես այդ ռադիոյում գործնությունը թողնել։ Չկար, պես։ Ես հնարավոր է եւ վերադառնամ։ Նույնիսկ։ Այո, իսկ ինչու ոչ։ Ինչու ոչ, այո, միանշանակ։ Նայեք, այս կարծով հաստաբանությունը չի խանգարի ռադիոյին։ Դա կպարզեն քիչ, այնց նաև եղել է սեր երաժշտության հանդեպ, որտեղ նաև դաշնամուր եք հաճախել, այսինքն արվեստը միշտ եղել է։ Շատ քիչ եւ շատ կարճ, հիմա էլ փորձում եմ երբեմն նվագել, տանում ենք դաշնամուր ունենք, այո։ Սա ընտանիքից է գալիս, թե փոխանցվել է։ Մայրս սովորել է երաժշտական դպրոցում։ Առասարակ այս արվեստի հանդեպ սերը որտեղից է գալիս։ Երևի փոքր տարիքից, երբ ծնողներս ինձ անընդհատ տանում էին համերգների, դասական երաժշտության համերգների, իմ մանկության տարիները անցել են ֆիլհարմոնիայի դահլիճներում եւ պատահական չեր ընտրությունը եւ ես էլ այսօր չեմ ափսոսում, որովհետեւ հիմա ես առաջին հերթին լավ ռադիո լսող եմ։ Հա, դա էլ ասեք ռադիո լսողներին, ահա, մեր մոլի այսպես ռադիո լսողներից մեկի հետ եմ ես հիմա զրուցում։ Ռադիո կա։ Միշտ միացած են հանրային ռադիո։ Այո, չեմ խափի, չեմ ասի միշտ հանրային ռադիոն է հնչում։ Բայց ռադիոն կա։ Երբեմն նաեւ ՎՄ-ը, բայց այնուամենայնիվ հանրային ռադիոն գերակշռում է, այո։ Շնորհակալ ենք ընտրության համար։ Երաժիշտ դառնալու վերաբերել մտքեր չեն եղել։ Մտքեր չեն եղել, չէ, մտքեր չեն եղել, դա միշտ եղել է հոբի եւ այսօր էլ է հոբի, որովհետեւ պրոֆեսիոնալ երաժշտությամբ զբաղվելու համար բնականաբար պետք էր անցնել կոնսերվատորիայի դպրոցով, որը ես այդ ճանապարով չգնացի, իսկ եթե պետք էր պրոֆեսիոնալ, ապա պետք էր գնալ այդ ճանապարով։ Հստակ։ Եթե անում ես ինչ-որ բան, պետքա դա լինի պրոֆեսիոնալ, ես կարծում եմ։ Ընտրվեց իրավագիտության ֆակուլտետը եւ այդ տարիների նպատակը, հա, ես այ միշտ իմ հյուրերին հարցնում եմ, դպրոցից հետո այդ մաքսիմում ծրագիրը ո՞րն էր, որ կընդունվեմ այսինչ տեղը, կավարտեմ եւ կաշխատեմ, չգիտեմ, այս մասնակցությամբ։ Գիտեք, միշտ երեխաներին հենց այդա, որ այդ ազատությունը չեն տալիս։ Ընտրության ազատությունը, կրթության ընտրության ազատությունը, որը շատ կարեւոր է։ Իմ բախտը մի քիչ է հարցում բերել եմ։ Եվ այդ ազատության պայմաններում ես հասա այն իմ ցանկություններին, որին ցանկանում եի հասնել։ Այսինքն ծնողները չեն միջամտել։ Եվ որը խոչընդոտ չի եղել։ Չեն միջամտել, չեն ասում։ Անկամ աշխատանքի ընտրության հարցում իրենք չեն միջամտել։ Մեր զրույցում առանձնահատուկ տեղ է զբաղեցնում առհասարակ այ ուսանողական տարիներին վերաբերող հատվածը եւ իմ շատ հյուրեր այդ պահին, հա, ինչ որտեղ նաեւ հուզվելով, այսպես ժպիտով, նաեւ աչքերի փայլով հիշում են իրենց ուսանողական տարիները, դուք ինչ կպատմեք մեզ։ Ես ճիշտն ասած այսօր եմ ուսանող, ասպիրանտ եմ Սլավոնական համասանի քրեական իրավունքի եւ դատավարության ամբիոնի եւ շատ սիրում եմ իմ հարազատ բուհը։ Այդ տարիները շատ վառ պայծառ եմ հիշում։ Առաջին երևի հետաքրքրությունը, որ եղավ իրավաբանության մեջ, դա հայցի նախագիծ պատրաստելը, գրելը եւ դա հաջողությամբ ավարտելն էր նաեւ։ Դա մեծ, շատ-շատ մեծ ոգևորվածություն էր, ինչպես երեխա ժամանակ, երբ որ ես դպրոցական էի եւ ռադիոյով առաջին անգամ լսեցի իմ ձայնը։ Ահա ձայնը, ահա։ Մոտավորապես այդպիսի տպավորություն էր։ Մի քանի օր տևող ուրախություն էր, բայց դա հնարավորություն տվեց նաեւ այլ ավելի շատ աշխատելու։ Կուրսընկերների հետ այսօր կապը կա։ Կուրսընկերների հետ այսօր իհարկե կապը կա, կուրսընկերների մեծ մասը այսօր աշխատում է, հիմնական մասը դատախազաքնչական համակարգներում է, մեծ մասը ավելի քիչ տոկոս են ասում երևի փաստաբանները։ Չնայած հետագայում ասում են, որ այնուամենայնիվ մի քանի տարի հետո կամ տասնամյակներ անց, երբ որ մենք գնանք թոշակի, անպայման գալու ենք փաստաբանական համալսարան։ Հա, իդեպ ինչու է այդպեսի կարծիքը, գայ գնանք թոշակի եւ կաշխատենք փաստաբան։ Ծառայողական կեսա թոշակի անցնելը հետաքրքիր գաղափար է յուրաքանչյուր իրավաբանի եւ պետական ծառայողի համար։ Դա երաշխիք է հետագա կյանքի համար։ 20 տարի ծառայել պետական համակարգում, հետագայում նաեւ զբաղվել
ըստ էության չես շեղվում մասնագիտական ընտրությունից, բայց մի քիչ ես եմ ուղակի զարմանում 20 տարի օրինակ դատախազ աշխատած անձը ինչպես պետք է հետագայում պաշտպանի կողմից հանդես գա դատավարությունում։ Մի քիչ լավ չեմ պատկերացնում այդ մասը, որ միշտ ինքն է, չէ՞, ասել դա քրեական արդարադատության մեջ դատախազի դերը բավականին մեծ է։ Բայց հետո միանգամից գալիս է դառնում է պաշտպան։ Եվ դատական համակարգից են շատերը նաև դուրս գալիս։ Եվ հակառակը, այո։ Առաջին ուրախության մասին ուսանողական տարիների, ասացեք, իսկ այ առաջին հիասթափության մասին ինչ կասեք, եղել են հիասթափության պահեր։ Եղել են, իհարկե։ Եղել են, եւ դա ինչու՞ դրեցի այս փողը, ինչու՞ այս ուղղությունը, ճանապարհը, գուցե եւ այդ կոնտեքստում չի եղել, ճիշտն ասած, որ հիասթափվեմ մասնագիտական ընտրությունից, բայց դասախոսներ եղել են, որ այո, միգուցե եւ կամ ես լավ չեմ պատրաստված եղել, չգիտեմ, հիմա հստակ չասեմ, բայց այնուամենայնիվ հատկապես քննությունների շրջանում բավական խիստ են եղել։ Որպես ասպիրանտի, հա, հարցս ուղղեմ, այ եթե հնարավորություն տրվեր ձեզ ինչ-որ բան փոխել ուսումնական գործընթացում, ինչ կփոխեի։ Ես կզարգացնեի պրակտիկան զուգահեռ կրթությանը, տեսական կրթությանը։ Անպայման, որովհետև տեսեք 4 տարի անձը սովորում է համալսարանում, սովորում է իրավաբանություն եւ միայն տեսական գիտելիքներ ունի։ Եթե տաս ուսանողին որևէ խնդիր, որ ինքը պետք է լուծի, որևէ իրավիճակ տաս, ասես օրինակ այս դեպքում արարք որակի կամ որևէ ձևով, ասենք օրինակ ամուսնալուծության հայցի նախագիծ կազմի, կդժվարանա։ Դե իհարկե ոչ բոլորում է, ոչ բոլոր բուհերում է այդպես, որտեվ գիտեմ, որ կան բուհեր, որտեղ հիմա գտնում են դատական նիստերի, նաև մագրում են այդ ամենը, այո, կազմակերպում են։ Դրանով նաև սլավոնական համասարանը մի քիչ տարբերվում էր։ Որը ակադեմիական կրթության զուգահեռ նաև զարգացնում էր պրակտիկան, այսօր էլ ավելի ուշադրություն պետք է դարձնել պրակտիկային, որովհետև անձը, որը դառնում է 20-21 տարեկան, ինքը ցանկանում է աշխատել որպես իրավաբան։ Իսկ իրավաբան աշխատելու համար գործատունները շատ հաճախ ուզում են փորձ աշխատանքային, որը շատ տարօրինակ է միջելուց։ Տարօրինակ է, եւ պետք է այստեղ հասկանալ, թե որտեղ է այդ փորձը ձեռք բերելու, հա, նորավարտ։ Հիմա տեսեք, փաստաբանական գրասենյակները իրենց դռները բացում են ուսանողների առաջ, եւ երրորդ, չորրորդ կուրսի ուսանողները արդեն կարողանում են օրինակ գումարի բռնագանձման վերաբերյալ հայցեր գրել։ Դրանք դա ամենանվազագույնն է, նվազագույն իրավական գիտելիքներ ունեցող անձը կարող է դա անել, եւ այդտեղից են սկսում հիմնականում։ Դուք ինչպես սկսեցիք, ինչպես գտաք այդ ձեր տեղը առասարակ աշխատանքի։ Ինտեղը սկսվեց հեղինակային իրավունքներից, ճիշտն ասած, երբ որ ես ուսանող այդ ժամանակ համագործակցում էի Order Film Production ընկերության հետ, ֆիլմ արտադրության ոլորտում, հիմա էլ ընկերությունը կա եւ հիմա էլ ես համագործակցում եմ պայմանագրերի կազմում հեղինակային իրավունքների հետ կապված, դրանց փոխանցում եւ այլն, բավական մասնակիտացել է այդ ոլորտում։ Հետագայում իհարկե իմ հիմնական մասնակիտացումը քրեա իրավական է։ Ես չեմ դավաճանում դրան, այսօր քրեական իրավունքի եւ դատավարության ամբիոնում եմ։ Բայց միաժամանակ սիրում եմ իրավունքի գրեթե բոլոր ճյուղերը, համադրական իրավունքից սկսած մինչեւ վարչական իրավունք։ Հանրային ռադիոյի ուղիղ եթերում շարունակվում է հաջողության նոտան, այսօր մենք բացահայտում ենք փաստաբան Միքայել Ահարոնյանի հաջողության նոտան։ Շարունակելով մեր զրույցը, նաեւ իդեպ ուզում եմ նշել, որ իմ հյուրը այնուամենայնիվ իր անցած ճանապարհի ընթացքում այստեղ այսպես տեղ է զբաղեցնում լրատվության հետ աշխատանքը, հատուկ քնչական ծառայությունում եք ունեցել առիթ աշխատելու, մոտավորապես 5-6 տարի լրատվական ծառայությունն եք ղեկավարել, այստեղ երևի թե հիշել եք հանրային ռադիոյում պատանեկան աշխատանքի տարիները երևի թե, անպայման, այո, անպայման, անպայման, միշտ ես հիշում եմ։ Այսինքն այդ սերը առհասարակ, հա, լրատվության մասսայական միջոցների հանդեպ եւ ի վերջո եթերում փոքրիկ լուման ունենալու եղել է եւ կա անպայման եղել է, եւ այդ ընթացքում էլ մամուլի ասուլիսներ են տրվել, ես հարցազրույցներ եմ անընդհատ տվել, խոսել քրեական վարույթներով իրականացվող գործողությունների մասին, որոնք հանրության լայն զանգվածների շրջանում հետաքրքրություն էին վայելում այդ գործերը։ Ես հատուկ քնչական ծառայությունում, ճիշտ ասած, բոլոր գործերը գրեթե հատկապես այդ տարիներին լայն հնչեղություն ունեին։ Ես բավական պատասխանատու էր այդ աշխատանքը։ Վստահ եմ, որ հոգու խորքում կա պահած այնուամենայնիվ, չգիտեմ, երազանք ասեմ, նպատակ ասեմ, եւ այ զրույցի ընթացքում կարծես կարմիր թելի նման երկու տարբեր, հա, այսպես գից իրար կողքի է, դա իրավաբանությունն է, հա, փաստաբանությունն է, եւ նաեւ արվեստը, արվեստը դե լինի դա եթեր, երաժշտություն, թե մեկ այլ դրսեւորում, այսինքն միշտ եղել է, հա, այդ միշտ դա ինձ զուգահեռ է կյանքում, այո, շատ հետաքրքիր բան է, բայց այո, միշտ զուգահեռ է։ Ընդվում է, թե, հա, լուրջ աշխատանք է լինել փաստաբան առասարակ, եւ
Նաև։ Գիտեք, պատանեկության երիտասարդության տարիներին ես նաև ստեղծագործում էի գրական ժանրում եւ գրողների միության պատանեկան ակումբում էի նաև այնտեղ էի հաճախում, այո։ Եթե մի քիչ էլ զրուցենք, շատ նոր հետաքրքիր փաստեր են հայտնաբերվել։ Մի քանի նախադեպեր եղան, երբ որ տպագրվեց գրական թերթումի պատմվածքը։ Այո։ Ափսոս չէր այդ ամենից հրաժարվելը։ Գիտեք, դրանից է չհրաժարվել, չէ՞, ոչ թե հրաժարվել, այլ պարզապես դադարեցիք ստեղծագործել այդ առումով։ Այսօր էլ անկեղծ ասած ես չեմ դադարել ստեղծագործել, որոշ, այո, ազատ ժամեր երբ ունենում եմ, անպայման ես ստեղծագործում եմ։ Այ հիմա հասկանանք, ինչով է փաստաբանությունը համարում ձեզ համար ստեղծագործական աշխատանք, ինչի մասին դուք ասացիք սկզբում։ Փաստաբանի, գիտեք, ամենակարևոր էական հատկանիշը ընտրության այդ մասնագիտացմամբ գնալու երկու երևի բան է։ Առաջինը ղեկավար չունենալը, կզարմանաք, չէ՞, երևի, որ դու ես քո ղեկավարը, դու ես տնօրինում։ Եվ երկրորդ կարևոր հատկանիշը երևի թե ժամանակն է, որ դու ինքդ ես տնօրինում քո ժամանակը։ Այսինքն փաստաբանը չի արտանում առավոտը 7-ին, 9-ին գնում աշխատանքի եւ 6-ին վերադառնում տուն։ Ընդհանրապես իրավաբանի փաստաբանի աշխատանքը ժամով սահմանափակված պետք է չլինի։ Բայց դրան հակառակ նաեւ ասեմ, որ եղել են օրեր եւ դեպքեր, երբ որ ես աշխատել եմ 24 ժամ, դեպքեր են եղել գիշերվա ժամերին, երբ որ անձին ձերբակալել են, կալանքի են տարել, դատական նիստեր են գիշերվա ժամերին եղել։ Այսինքն փաստաբանին կարելի է համարել ազատ նկարիչ։ Այո, դրա նշանակ կարելի է։ Լավ, այդ դեպքում ով է փաստաբանը։ Եթե փորձեք մեկ նախադասությամբ այ բնորոշում տալ։ Փաստաբանը իրավապաշտպան գործունեություն իրականացնող անձն է։ Եկեք մի փոքր փորձենք խուսափել, հա, մասնագիտական տերմիններից։ Դա ընդհանրապես մասնագիտական տերմին է, ասացի։ Չէ, այ ենթադրենք այն նույն կենցաբանը, ասենք բնության բժիշկն է։ Փաստաբանն ով է։ Իրավունքի բժիշկը։ Եթե այդ դրամաբանությամբ։ Բժիշկը թե բուժողը։ Բժիշկը։ Բժիշկը, բուժող բժիշկը։ Սպեղանի առաջարկողը։ Գիտեք, այստեղ էլ մի քիչ այդ ընտրությունը կա, ինչպես բժշկության մեջ, նաև իրավաբանության եւ փաստաբանության մեջ կան ճյուղեր։ Մեկը վարչական իրավունքի ճյուղով է, մյուսը սահմանադրական, մյուսը քաղաքացիական, մյուսը ենթադրենք միջազգային իրավունքի, քրեական իրավունքի, եւ սրանք շատ սերտ իրար հետ կապակցված են։ 2019-ից փաստաբանը միայն կներեք, եւ փաստաբանը միայն երևի այդ վիրաբույժն է։ Ահա, ոչ թերապևտը, այլ վիրաբույժը։ Վիրաբույժը, հասկանալի է։ 2019-ից ուզում եմ նշել, որ զբաղվում եք փաստաբանությամբ, ինչպես քրեական, այնպես էլ քաղաքացիական եւ վարչական գործերով։ Այս զուգորդը հա տարբեր մնագավառների։ Սկզբնական շրջանում ես մտածում եմ, որ դա անհնար է։ Եվ ընդհանրապես պետք չէ։ Հիմա էլ հիմնական ինվարույթների առուցի բաժինը կազմում է քրեական գործերով պաշտպանությունը։ Բայց քաղաքացիական եւ վարչական վարույթների զուգահեռ պաշտպանությունը ինձ հնարավորություն է տալիս ավելի լավ եւ ավելի ճկուն մտածել, որովհետեւ դու իրավունքի մի քանի ճյուղերով ես մտածում զուգահեռ, որը ավելի էֆեկտիվ է դարձնում պաշտպանությունը կոնկրետ իրավունքի ճյուղում։ Ինչ է պետք հասնելու այս կատարելու շատ աշխատանք, որպեսզի կարողանաս մի քանի ամենօրյա աշխատանք, ես օրը երևի 2-3 դատական նախադեպ եմ կարդում եվրոպական դատարանին։ Անպայման նոր գրքերն եմ ուսումնասիրում, նոր ձեռնարկները, որքան էլ որ համարում եմ, որ ինչ որ բան թեկուզ գիտեմ, իրավունքի որևէ ճյուղում թեկուզ եւ մի քիչ խորը, բայց այնուամենայնիվ ինձ հետաքրքիր է նոր գրականությունը, մասնագիտական գրականությունը, անընդհատ եմ ես կարդում եւ այդ առումով շատ ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ գիտական ղեկավար Արթուր Ղամբարյանին, որի ամբյոնում եմ ես եղել, դա տեսության եւ սահմանադրական իրավունքի ամբյոնն է։ Հիմա փոխել եմ դեպի քրեական, ասպիրանտական մասով, բայց այնուամենայնիվ շատ շնորհակալ եմ իրան, որովհետեւ այդ մասնագիտական գրականության մեծ պաշարը հենց ինքն է հեղինակել եւ ես հնարավորություն ունեմ իր հետ քննարկելու։ Այսինքն՝ բուհն ավարտելուց հետո ուսանողը դեռ չի դառնում փաստաբան։ Դեռ չի դառնում փաստաբան, ոչ, եթե ցանկանում է դառնալ փաստաբան եւ գնալ այդ ուղությամբ, ապա նա պետք է փաստաբանական ակադեմիա ընդունվի եւ հաջողությամբ ավարտի հանձնի որակավորման քննություն, դրանից հետո նրան կշնորհվի փաստաբանի որակավորում։ Իսկ եթե ռիսկերից խոսանք, այդ ձեր աշխատանքի ռիսկերը ինչ են պիտի պատրաստ լինի երիտասարդ, դա ով ընտրում է այս ուղղությունը։ Կոտրվելուն երևի։ Անընդհատ աշխատելուն եւ դա խոսքը ճշմարտության մասին, արտաքին ճնշումների մասին, թե պարզապես այսպես հոգեբանական։ Եվ։ Իրավաբանությունը բարդ աշխարհ է եւ պետք է պատրաստ լինես յուրաքանչյուր բանի։ Նաեւ խանգարողների ինչ որտեղ, հա,
Որովհետև այստեղ էլ խանգարողներ կան, չէ՞։ Ինչպես ֆուտբոլում, չէ՞, խաղացողներին ասում են, որ այսինչ մարդը խանգարում է, չէ՞, մյուսին։ Դա նաև երկրպագուների բանակը կարող է խանգարել խաղի ժամանակ։ Այո, վերջո։ Այստեղ էլ այդպես։ Արտակին ճնշումներ։ Դատական իստի ժամանակ վարույթի մասնակիցները կարող են քեզ խանգարել։ Սառնասրտություն այստեղ տեղ ունի։ Սադրակների դիմել։ Էմոցիաները ոչ։ Պետք է շատ աշխատել այդ ուղղությամբ։ Իսկ խիղճը այդ երկուսի արանքում խիղճն է։ Շատ բարդ հարց եք տալիս։ Եվ օրենքը։ Գիտեք, դու պաշտպանում ես այնուամենայնիվ անձին մեղադրանքից, եւ կարող ես համաձայն չլինել կատարված արարքի հետ։ Եվ երբ որ անձը այնուամենայնիվ արդարացվում է որևէ արարքում, դա դեռևս չի նշանակում, որ անձը չի կատարել ենթադրյալ հանցագործությունը։ Ուղղակի հնարավոր է, որ դատավարական իմաստով խախտումներ են եղել, եւ այն խախտումները էական են եղել, եւ անձը արդարացվել է։ Կամ վարույթն իրականացնող մարմինը չի կարողացել կամ նրան չի հաջողվել հիմնավորել մեղադրանքը։ Դրանք շատ տարբեր աշխարհներ են։ Ընդհանրապես ես ձեզ ուրիշ բան ասեմ։ Կյանքում արդարությունը, խիղճը այլ բան է։ Իրավագիտության մեջ, հատկապես դատարանում, մի քիչ այլ, եւ դրանք շատ տարբեր են իրարից։ Արդարությունը դատարանում մի քիչ այլ է, կյանքում արդարությունը մի փոքր այլ է։ Ահա, այսինքն եւ սա պետք է դահլիճից դուրս եւ դահլիճի ներսում, հա, տարբեր ընկալումներ են այս առումով։ Անպայման, այո։ Իսկ այ ինչ անել, որպեսզի հասարակությունը եւս, հա, այդ դահլիճից դուրս հետեւելով այդ ամենին կամ գտնվելով ներսում, այնուամենայնիվ ծափարի ձեզ։ Շատ դժվար է փաստաբանին ծափահարելը, գիտեք, որովհետև այնուամենայնիվ դա էմոցիոնալ պորտկում կարող է լինել մի պահ, երբ որ անձին օրինակ տանում են կալանքի, ուզում են խափանման միջոցը որպես կալանք ընտրվի, եւ դատարանը դա չի բավարարում։ Առաջին օրը արդյոք դու համարվում ես ծափերի ես արժանանում, բայց նախաքննության կամ դատաքննության հետագա փուլերում այդ ծափերը նահանջում են։ Դուք այդ ամենը իմանալով ընտրեցիք այդ օղին։ Այո, որովհետև գիտեք, բժշկի աշխատանքն է շնորհակալ աշխատանք, չի, ի վերջո։ Երբ որ վիրահատում ես մարդը առողջ չէ, այդ պահին կարող է շնորհակալ է ինքը, բայց հետագայում ինքը քեզ անպայման մոռանում է։ Քիչ դեպքեր են լինում։ Կամ հիշում է, եթե լինում են խնդիրներ։ Այո։ Ի վերջո։ Դա ավելի ճիշտ է։ Եվ դիմում է բժշկի դարձար կամ ասում է, ինչ որ բան այնպես չարեցի։ Պաստաբանել է այստեղ նույն կոնցեպտն է, գիտեք։ Տարիներ առաջվա վստահորդները այսօր կարող են զանգել որևէ հարցով, որևէ խնդրով, որը շատ ողջունելի է, ուրեմն դու այդ վստահությունը ներշնչել ես, դու վստահելի ես, երբ որ հաջորդ անգամ քեզ են զանգահարում։ Էլի նույն մարդը։ Իսկ վստահություն ձեռք բերելու այդ գործընթացը դարձել բարդ է։ Դա իհարկե բարդ է։ Դուք մարդուն պետք է վստահես, որովհետև այնուամենայնիվ փաստաբանը իմանում է շատ մեծ գաղտնիքներ անձի կյանքից, որ անգամ իր ամուսինը, կինը, չգիտեմ, երեխաները չգիտեն։ Երբեմն քրեական վարույթներ են լինում, որ ընտանիքի անդամները տեղյակ չեն ընդհանրապես։ Եվ փաստաբանական գաղտնիքով պայմանավորված, նաև փաստաբանը պարտավորություն ունի սա չբացահայտել։ Նաև սա վերաբերվում է վստահորդին, որ ինքը չպատմի փաստաբանի տված խորհրդատվությունը։ Ես ուզում եմ նշել, որ իմ հյուրը նաև գիտական հոդվածների հեղինակ է, հասցնում եք նաև զբաղվել նման գործունեությամբ։ Այո, եւ շատ սիրով։ Շատ սիրով, որովհետեւ պրակտիկայում առաջանում են բազմաթիվ խնդիրներ։ Եվ այդ խնդիրները անպայման նաև գիտության պարզաբանելը հրաշալի առիթ է։ Եթե իարքե ժամանակ գտնում եք։ Պարտավոր եմ ժամանակ գտնել։ Ահա։ Փորձենք մի պահ գործից կտրվել եւ հասկանալ առհասարակ այ փաստաբանները կյանքում ինչպիսին են, ինչ նախասիրություններ ունեն, այ ասացիք դա օրվա ընթացքում նաև տարբեր պատմություններ, մարդկային ճակատագրեր, գախնի ինֆորմացիա, հա, նաև հանրային ինֆորմացիա, այդ ամենը այսպես գլխում վերադառնում եք տուն աշխատանքներով այնց հետո, թե որ գրաֆիկը դուք եք տնօրինում, այդ առումով կա նաև, հա, դրական կողմ, այնուամենայնիվ ինչպես է հաջողվում թոթափել այդ լարվածությունը, այդ աշխատանքային ծանրությունը։ Շաբաթվա ընթացքում տեսեք, երևի 2-7-ի ծուրփաթ ամբողջ օրը ես աշխատում եմ։ Եվ գործերով, եւ գիտական աշխատանքով ես փորձում եմ հանգստանալ շաբաթ եւ կիրակի։ Նաեւ ասպիրանտուրան դա էլ ասեմ։ Այո, դա էլ զուգահեռ, այո։ Լոգո ճամփորդությունն եք նշել նախասիրությունների մեջ։ Լոգո ճամփորդությունը, այո, ես նշել եմ, լոգով զբաղվում եմ մանկության տարիներից եւ մինչեւ այսօր էլ հաճախում եմ լոգին։ Լինում է երբեմն ամեն օր, երբեմն լինում է մեկ շաբաթ ընթացքում պարզապես չեմ կարողանում, չեմ հասցնում գնալ եւ շատ ափսոսում եմ դրա համար։ Ինչ վերաբերում է ճամփորդելը, այո, շաբաթ կամ կիրակի օրը անպայման ես փորձում եմ գոնե Հայաստանում մի հետաքրքիր անկյուն բացահայտել։ Ունեք սիրած անկյուններ հայրենիքում։ Խնձորեսկը շատ սիրում եմ։ Տավուշի մարզը, Դիլիջանը, Իջևանը։ Բոլոր մարզերին շատ շատ հարազատ են, եւ գիտեք, ես
այդ ճամփորդության մեջ ցանկանում եմ բացահայտել այն Հայաստանը, այն վայրերը, որը ճամփորդական չեն եւ հետաքրքիր չի լինի զբոսաշրջիկին օրինակ, բայց ինձ համար դա հետաքրքիր է։ Այսինքն ոչ, հա, այդպես ավանդական վայրեր, որի մասին բոլորը գիտեն, այլ փորձում եք գտնել այնտեղ տեղեր, որտեղ հետաքրքիր բացահայտել հետաքրքիր վայրեր, այո։ Այն ինչ կասեք հիմա, ինչ խորհուրդ կտաք հրաձելուսողներին, վայր, որը դուք եք բացահայտել։ Երևի խնձորը սկա առաջինը։ Դե խնձորը տանում են, չէ՞, բանը զբոսաշրջիկներին հաճախ են տանում։ Եկուցե տանում են նոր խնձորեսկ, բայց ես գնացել եմ նաև հին խնձորեսկ։ Ահա, դրանք տարբեր են։ Տարբեր են։ Այդ այդ դա չգիտեի, պիտի խոսեմ։ Որ շատ հետաքրքիր վայր է։ Այնպիսի հրաշալի բնություն ունի։ Նկատի կունենանք։ Անպայման, անպայման խորհուրդ եմ տալիս գնալ։ Մենք էսպես հպանցիկ երկե կարողացանք անդրադառնալ անցած ճանապարհին, բայց նաև այ եթերից առաջ մենք զրուցում էինք եւ ես հասկացա, որ նաև եղել են ժամանակահատվածներ, որ աշխատել եք առհասարակ իրավաբանական ոլորտի հետ կապ չունեցող հաստատություններում եւ կարծես այդ մասին չեք ցանկանում ասել։ Այնքան էլ ես չէի ասի, որ իրավաբանության հետ կապ չունեցող, նաև հանքարդյունաբերության ոլորտում կարճ ժամանակ ինձ հաջողվեց աշխատել։ Բավական հետաքրքիր եւ արդյունավետ էր նաեւ այդ աշխատանքը։ Ֆիլմ արտադրության մասով ես արդեն ասացի, եւ հիմա էլ դա շարունակվում է որպես հետաքրքիր ուղղվածություն, նաեւ համագործակցություն հանրային հեռուստատեսության հետ որոշակի պրոյեկտներով, որ Order Film Production-ն է իրականացնում։ Երևի այսքանը։ Ինչպիսին այ առհասարակ այ ձեր ճանապարհ, հա, այսպես փաստաբանի առաջ կա ապագա ճանապարհը, արդյոք կգտնվեն դարձյալ հաստատություններ, ոլորտներ, որոնք եւս ես չեմ բացառում եւ չեմ կարող բացառել։ Անուղակի կապ կունենան։ Բայց այնուամենայնիվ փաստաբանությունը այնքան հանգիստ մասնագիտություն է դարձել, որ դու ես ինքնուրույն որոշում եւ գործերի ընտրությունը եւ ժամանակը եւ կարողանում ես դա հստակ բաշխել ինքդ քո համար։ Եվ նաեւ վարչատրության մասը, որը բնականաբար պետական ծառայությունից բավական է։ Շատ-շատեր հիմա կասեն փաստաբանությունը ինչ որտեղ նաև բիզնեսի տեսակ է։ Եվ չեն սխալվի երևի, իր գործունեությունը իրավապաշտպան է։ Բնականաբար, այո, եւ մենք ունենք նաև հանրային պաշտպանի գրասենյակ, որը անվճար իրավաբանական խորհրդատվություն եւ ծառայություններ է մատուցում։ Նաև ունեք ձեր հա սեփական բիզնեսը, Արանյան Law Firm-ը։ Այո, այո, դա սեփական է եւ եթե դու հարկատու ես, եթե դու հարկ ես վճարում, ենթադրվում է դա նաև բիզնեսը։ Որքան է մենք դժվարությամբ ենք դա ասում որպես բիզնես, դե բժշկությունն էլ է, չէ՞, բիզնես, ի վերջո դու վիրահատության համար վճարում ես բժշկին, հաստատությանը։ Սա նույնն է իրավաբանական ծառայության համար։ Ահա, փաստաբանական այ մասնավոր գրասենյակներ այսօր կարողանում են ինչ-որ կերպ կողնորոշվել այցելուն եւ զատել, այստեղ կարելի է դիմել, այստեղ ոչ։ Գիտեք, պահանջարկը բավականին մեծ է փաստաբանի այսօր, եւ դա շատ լավ է, որովհետեւ մարդկանց իրավագիտական մակարդակը բարձրացել է։ Յուրաքանչյուր անգամ փոքր գործարքներ կատարելիս նոտարում, օրինակ, մարդիկ միշտ զանգահարում են, հետաքրքրվում են, երբեմն գալիս են խորհրդատվության, երբեմն խնդրում են ուղեկցել իրենց նոտարում գործարքներ կատարելիս։ Եվ դա բավականին հաճելի է։ Այսինքն մշակույթը փոխվել է։ Մշակույթը բավականին փոխվել է, անգամ ուսանողները, գիտեք, մի քանի անգամ ինձ դիմել են, երբ որ անբավարար են ստացել կամ պետական քննությունից ձախողվել են, ասել են՝ դա հնարավորություն մենք ունենք բողոքարկելու եւ ինչ ընթացակարգով կարող ենք բողոքարկումներ իրականացնել։ Այսինքն անգամ ուսանողը այդ տարիներից այո, դա չէ լսել։ Այո, փորձում է պաշտպանել իր իրավունքները, որը շատ-շատ ողջունելի է։ Իսկ եղել է շատ արտարոց բողոքարկում։ Չեմ կարծում, չէ։ Այնպես բան, որ այ ոչ ոքի մտքով չի անցնի, բայց որոշել են բողոքարկել։ Չէ, միշտ իմ պրակտիկայում չի եղել, չէ։ Բազմաթիվ են գործերը։ Շատ, շատ ծավալուն են։ Բնականաբար թվագրում չեք փորձում։ Չեմ կարող ասել։ Հաջողությունը այդ առումով որտեղ է, հա, այդ գործերի քանակն է։ Աշխատանքի մեջ երևի։ Անպայման։ Ինչով է պայմանավորված, այ ինչ է դեսա մոր առասը հաջողությունը կյանքում։ Հասկացված լինելը ժամանակի եւ տարածության մեջ երևի։ Դա շատ կարեւոր է։ Ոչ շրջապատի մարդկանց։ Շրջապատի փաստաբանը խնդիր ունի, լինի այ հասկացված շրջապատի մարդկանց։ Փաստաբանին կարող են չհասկանալ այդ ժամանակ։ Ահա։ Կարող։ Երբ որ կարող է չհասկանան դիմացինը, երբ որ դու ասում խորհրդատվություն ես տալիս եւ ասում ես պետք է որթեգրել միգուցե այս ճանապարհը։ Դրանից շեղումը միգուցե հակաիրավական կլինի։ Այդ պահին կարող է մարդը չհասկանալ ինչ ես ասում, բայց հետագայում երբ որ մի քիչ ավելի երկար է մտածում, բնականաբար հասկանում է, որ հաստատ այնուամենայնիվ ճիշտ էր։ Որպես ապացույց օրենքն եք վերում մեջբերում թե որպես ապացույց վերվում է օրենքը առաջին հերթին, դատական նախադեպերը եւ կյանքը իր փորձառությամբ։ Եվ կյանքը իր փորձառությամբ։ Այս իրավիճակում ինչպես պետք է վերաբերվի, օրինակ, վարույթն իրականացնող մարմին, դատախազը կամ դատավորը։ Դա շատ կարեւոր է եւ շատ քչերը ինձ թվում է դա կասեն վստահորդին։
Ես ուզում եմ հաջողություններ մաղթել ձեզ նաև հետագա ճանապարհին եւ եթե աշխատանքը իսկապես հոգեհարազատ է, եթե արվում է սիրով եւ նաեւ ընթացքում նաեւ կա կրթական բաղադրիչ, իսկ մեր փաստաբանները, հա, որպեսզի լինեն առաջին շարքերում, բնականաբար շարունակում է սովորել ամբողջ կյանքի ընթացքում մասնագիտությունը։ Այդ մասնագիտությունը, որ դու պարտավոր ես անընդհատ եւ ամեն օր սովորել, դա միայն ակադեմիական կրթության պայմանավորված չի եւ չի կարող լինել։ Նորանոր հաջողություններ եմ ուզում ձեզ մաղթել։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ, ես ռադիոլսողներին հիշեցնեմ, որ ես զրուցում էի փաստաբան Հայաստանի փաստաբանների պալատի անդամ Միքայել Ահարոնյանի հետ։ Շնորհակալ եմ։ Հաջողության նոտաներ ուղիղ եթերում ձեզ հետ Տիգրան Հարությունյանն էր, կհանդիպենք։